Այսօր Մայրաթոր Սուրբ Էջմիածինը լի է ուխտավորներով։ Հայ ժողովրդի զավակները Հայաստանի և Սփյուռքի տարբեր անկյուններից եկել են Հայոց հոգևոր կենտրոն, միասնաբար նշելու կաթողիկե Սուրբ Էջմիածնի հիմնադրման տոնը։ Ավելի քան 1700 տարի է հայ ծնողներն իրենց զավակներին, ուսուցիչները սաներին են փոխանցում Սուրբ Գրիգոր Լուսավորչի փառավոր տեսիլքի պատմությունը։ Երբ Միածինը երկնքից իջնում է վաղարշապատ և ոսկե մուրճով զարկում սանդարամետի գետնափոր Մեհյանին, ցույց տալով այն տեղը, ուր պետք է կառուցվի Հայոց մայր տաճարը։ Ըստ Մաղաքյա Պատրիարք Գորմանյանի, կաթողիկե բառը նշանակում է աթորանիստ մայր եկեղեցի։ Մեկ այլ բացատրությամբ կաթողիկե կոչվել են գմբեթավոր եկեղեցիները, իսկ աստվածաբանության մեջ այդ անվանումը խորհրդանշում է եկեղեցու ընդհանրականությունը։ Այս երեք իմաստներն էլ համապատասխանում են մայր տաճարին, քանի որ այն աթորանիստ է, գմբեթավոր և ընդհանրական սրբատեղի բոլոր հավատացյալների համար։ Վանական այս հաստատությունը, որ իր շուրջը հավաքել է հայրեր և եղբայրներ, այսօր ցնցում և իր ուրախություն սրտի լույսն է փոխանցում հավատավոր ժողովրդին, բաշխելով տիրոջսերն ու խաղաղությունը, որ սրբազան պատարագի ժամանակ անդադար կերպով հեղվում է հավատացյալ հոտի հոգիներից ներս։ Մարտաճարում պատարագիչներ քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրեն Տեր Վարդան եպիսկոպոս Նավասարդյանը։ Իր քարոզում սրբազան հայրը հիշեցրեց հավատացյալներին, որ հազարավոր հայորդիներ իրենց հոգևոր ու նյութական բարիքները, գիտելիքն ու կյանքն են միախառնել Սուրբ Էջմիածնի առաքելությանը, եկել են տալու, որպեսզի նրանով հարստանան։ Սրբազան հայրը նաև իր որդիական խոնարհությունը հայտնեց Վեհապար Հայրապետին, ով իբրև շառավիղը Լուսավորչի գահի այսօր էլ լցված է Սուրբ Էջմիածնի առաքելությանը և իր ծառայությամբ օրինակ է հոգևոր սպասավորներին։ Սրբազան արարողության ավարտին ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ կատարվեց նաև հայրապետական մաղթանք։ Հոգևորականներն ու հավատացյալները աղոտք վերառաքեցին առ Աստված Մայրաթոր Սուրբ Էջմիածնի անսասանության և Հայոց Հայրապետության պայծառության համար։ Նշան Աբասյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։